Նահապետ հայրը Մահմերձը Մահվան մահճի շուրջ հավաքվել են 7 արուզավակները։ Իդեպ Նահապետ, երբ մենք ասում ենք արու արական սեր նկատի ունենք եւ իզուր չէ որ Նահապետ արական անուն է դարձած։ 7 արուզավակները բոլորել են մահիճը։ Ձեռները կրծքին խաչած եւ սկվոր։ Հայրը աչքը բացում ասում է. Դուք ինչու եք սկում ինձ։ Ես հիմա չեմ մեռնում։ Ես կմեռնեմ այն ժամանակ, երբ դուք ինձ կդադարեիք հիշել։ Ժողովուրդը հիշողության մեջ պահում ու բանավոր ձևով փոխանցում է այն ամենն, ինչ էությամբ գաղափարապես ու գեղարվեստորեն իրոք ժողովրդական է։ Այսպես փոխանցվել է նաև Նահապետ հայկական կոչումն ու իմաստավորվելով տարիների դարերի ընթացքում այնքան ընդհանրացել, որ շատ շատերն այսօր մեզ բնութագրելիս ասում են հայերը նահապետական ազգ են։ Հայաստանի տարածքում վերջին տասնամյակներին կատարված բեղումները ի հայտ են բերել խմբային թաղումների մի բավական հետարքիր խումբ, որի ուսումնասիրությունը հին աշխարհի և մասնավորապես Հայաստանի տարածքում ապրածքին բնակության վերակազմությունների որոշակի պատկերը ներկայացնում։ Այս առումով ձեռքի տակ 15 դիտարկումներ ունենք, որոնց հնագիտական, հնամարդաբանական ուսումնասիրությունը թույլ է տալիս խոսել մեր բնակության և Հայաստանի տարածքի Բրոզեդարյան հասարակության սոցիալական որոշակի կազմի մասին։ Առաջինը դա թաղման գլխավոր անձի, սեռը եւ տարիքն է։ Մեր բոլոր 15 դիտարկումների մեջ այդ անձը տղամարդ է եւ ունի 40-ից բարձր տարիք։ Երկրորդը դա տարեց տղամարդու դիրքն է։ Բոլոր դեպքերում, բոլոր դիտարկումների մեջ այդ տարեց տղամարդը թաղված է աջ կողքի վրա։ Մի կողմնորոշում, որը միանշանակ կապված է պոզիտիվ աշխարհի եւ դրական կատեգորիաների հետ։ Ինչն է հետարքիր, որ նման դամանախցերում, հատկապես նրա հարավային, հյուսիսային, արևելյան կամ արևմտյան հատվածներում առանձնացված տեղամասում պարկած է կենտրոնական հանգուցալը, հիմնական անձնավորությունը, որին զոհաբերվել են ոչ միայն մարդիկ, այլև որի մոտ տեղադրվել է դամբանային գույքակազմի հիմնական մասը։ Այն անձինք, որոնք ուղեկցում են տարեց տղամարդուն և դրված են դամբարանի մեջ, իրենց կմախքների ոսկորների վրա ունեն որոշակի փաստեր, որոնք վկայում են բռնի սպանության մասին։ Պարունակող հնագիտական նյութի ձևը, դասավորությունը, ինչպես նաև դամբանախցի ներքին դասավորվածությունը թույլ է տալիս ենթադրել, որ մենք գործ ունենք միաժամանակի ակտով խմբային թաղման հետ, որի ընթացքում տղամարդու հավանաբար Նահապետի, այսպես ենք մենք որակել այդ անձնավորությանը, թաղման արդիվ հասարակության որոշակի ներկայացուցիչներ ինքնակամ կամ բռնի սպանվել ու տեղադրվել են դամբարանում։ Նահապետ բառն իմաստների մի կուր ամբողջություն է։ Եվ որպեսզի պատկերացնենք, թե մենք որքան ենք հեռացած այդ նախիմաստ պատկերացումներից և որքան ենք նեղացրել Նահապետ բառի տարածքը, գնանք դեպի բառի խորքային իմաստներ։ Եվ բառը մեր ձեռքը բռնած պետք է մեզ տանի ամենախորագույն դարերը։ Հայկազան բառը Նահապետ բառի մաստի առաջնային նշանակում է նախահայր, նախապետ, ցեղապետ, տոհմապետ, սերնդոց և իշխանության։ Եվ դրանից է մեր հայ անունը, այսինքն մեր նախահայր հայկը մեր ազգի անվանադիրն է։ Նահապետ բարարմատի նույն արժեք նահանգ բառը իր հետ բերում է երկիր, տարածք, երկրամաս իմաստը։ Սրա համար նախահայրը դառնում է երկրի հայր, և այս իմաստի հետ է կապվում հայրենի, հայրենիք բառերը։ Հաճախ տղամարդուն ուղեկցող մոտ հարևանությամբ գտնվում է նրա, մենք ասպես ենք նրան անվանում թիկնապահը, որը նույնպես
հասուն տարիքի կամ միջին տարիքի տղամարդ է։ Եթե տղամարդուն, տարես տղամարդուն ուղեկցում է տիկին, ապա նա նույնպես պատկառելի տարիքի է եւ պարտադրաբար թաղված ձախ կողքի վրա մի կողմնորոշում, որը կապված է նեգատիվ աշխարհի եւ նեգատիվ կատեգորիաների հետ։ Նահանգը, եթե երկիր, գավառ, բտեշություն, իշխանական տարածք էր նշանակում, ուրեմն նահապետը կարող էր ունենալ նաև նահանգապետ իմաստը, տարածքի իշխան իմաստը, տարածքի տեր իմաստը։ Այս բարարմատների համարժեքի մեջ է երկրամաս իմաստով նաև ուսակալություն, հայոց բառը, որի զուգահեռը հունարեն եպարքոսությունն է, եւ այստեղից պատրիարք բառը, որ իմաստ ունի հայրապետ, հայրապետություն, հովող, տեր, խնամատար։ Այս համատեքստում շատ հետաքրքիր է նաեւ մեկ այլ ուսումնասիրություն, բանն այն է, որ մեր պատմիչների մոտ խորենացին եւ մյուսները հիշատակում են հայկին եւ նրա ընդոձիններին, որոնք հայկի հետ միասին եկել են հայկական լեռնաշխարհ եւ բնակեցրել այս տարածքը։ Անդոցին բառացիորեն նշանակում է ցածրացին, ստորացին։ Բան այն է, որ նման խմբային թաղումներում առաջնորդին, նահապետին ուղեկցող անձնակազմը թերևս անդոցինների մի ամբողջ համախումբ կարող է ներկայացնել։ Շատ հետաքրքրական է, թե ովքեր են թաղված խմբային, կոնկրետ խմբային թաղումներում։ Մարդաբանության մեջ կան զանազան հնարքներ, վիճակագրական մեթոդներ, ձևաբանական նկարագրական հնարքներ, երբ կարելի է վերականգնել այս կամ այն մարդաբանական խմբի կամ գանգաբանական հավաքածուի կամ էթնիկական հանրության ժառանգաբանական մոտիկության աստիճանը։ Բոլոր դամբարանների գանգաբանական հավաքածուները առանձին ուսումնասիրվել են եւ վիճակագրորեն համադրվել միմյանց հետ, եւ կարելի է վստահորեն ասել, որ նահապետի տարես տղամարդու հետ թաղված անձինք ոչ թե օտար ցեղի ներկայացուցիչներ են կամ գերիներ, այլ համայնքի բացառվածի, որ նաեւ իր գերդաստանի կամ իր ընտանիքի անդամները։ Այս սոցիալական կարգավիճակը ցույց տվող տերմինից զատ կա եւ նրանց ազգակցական կամ մոտիկության աստիճանը ցույց տվող երկու այլ արտահայտություններ, որոնք օգտագործվում են հայերենում եւ մասամբ փոխել են իրենց իմաստը։ Դրանցից մեկը նահատակն է, մյուսը հպատակը։ Նախատակ, զորաց, այսինքն առաջնորդ, առաջամարտիկ, շահատակ, ախոյան ճակատող, նաև կա ճկնող ըմբիշ իմաստով, նաև ճկնավոր նահատակը եւ նաև մարտիրոս։ Այս նահանջ եւ նահատակ բարերը կապված մեր վերջին ազատամարտի հետ բավական վերակենդանացան եւ աշուժացան։ Ինչ վերաբերում է հպատակին, ապա հպատակ բառը ծագում է հնդիրանական հուպ, սուպ, մոտ, մերց եւ տակ ստորին բառարմատներից եւ ըստ էության նշանակում է նահապետի ստորին հատվածին մոտ, այսինքն ոչ թե արյունակցական կապով մոտ, այլ ուղղակի նրան ենթական անձնավորություն։ Բառն ինքը ոչ միայն իմաստ ունի, այլև շատ մեծ հզոր ներշնչանք ունի նահապետ բառը։ Նահապետ ասելով մենք հասկանում ենք մի մեծ ներդաշնակ անհատների միասնություն, գերդաստան։ Ազգն էլ գերդաստան է։ Եվ եթե մենք նույն նահապետ ենք ասում, ցեղապետ, երկրորդ մարդկության երկրորդ նախահայր, ուրեմն մարդկությունն էլ գերդաստան է։ Եվ ներդաշնակ պետք է լինեն գերդաստանի ներսում հարաբերությունները։ Այդ նահապետ բարի այս ներշնչանքն են կործրել։ Այդ ներշնչանքը կարող է դառնալ խորհրդանիշ, կարող է վերագրվել լեռանը, Արարատին մենք ասում ենք նահապետ։ Նա մեզ տնորինում է, հսկում է մեր ամբողջ պատկերացումները, մտավոր և ոգևոր դաշտը, հսկում է և հսկում է այնպես, կարծես մենք պատասխանատու ենք այդ նահապետի առջև։ Նախալեռ է, նահապետ լեռ է ինքը։ Մեր իրականության մեջ նահապետ հասկացությունը մշտապես առնչվել է տոհմի մեծի, գերդաստանի մեծի, ընտանիքի մեծի, այսպես ընտանիքի մեծ հասկացության հետ։ Եվ ինչն է հետաքրքիր, բոլոր տարեց անձինք, որոնք շրջապատված են իրենց երեխաներով, թոռներով, կամա թե ակամա նահապետի կարգավիճակ են ձեռք բերում, ըստ որում առասպելաբանական առումով ևս նահապետները, նաև թագավորները ունեին այդ կարգավիճակը և
ինչպես ներկայացում են եւ հայկական եւ հնդեվրոպական սկանդինավիան սկիթական առասպելները եւ գրավորությունները առաջնորդի նահապետի հետ այլ աշխարհ, անդեր աշխարհ ուղեկցող անձնակազմ պետք է գնար։ Ինձ համար հիշողությունն էլ նահապետը, որտեւ եթե չլիներ այս հիշողությունը, մենք թերևս հայկ նախնուն մոռացած լինենք։ Փոխանակ մոռանալու Եվ արևմտյան եւ արևելյան Հայաստանի տարածքում որքան հայկի անունով տեղավայրեր։ Հայկաձոր, հայկաշեն, հարկ, հայոց դաշտ, հայկաբան եւ այլն։ Եվ այս տեղավայրը նաեւ դառնում է տեղի գրող այդ նահապետի։ Այս իմաստով այդ տեղավայրը որպես մայրական ծոցողը իր ներսում պարփակում է նաև այդ նահապետած աճյունները, նախնյաց աճյունները եւ հայոց մեկ չափազանց ընդունված էր գերեզմանների որպես սրբավայր պաշտամունքը։ Նահապետի հետ կապված խմբային զոհաբերումների երևույթը իր մեջ լուրջ նաև իմաստաբանական խորհուրդ ունի։ Բան այն է, որ ոչ բոլոր մարդիկ է, որ բռնությամբ սպանվել են նահապետի համար։ Մարդիկ կան, որոնք ինքնակամ իրենց զոհաբերել են նահապետին, որովհետև նրանց համար չկար կյանքի սկիզբ և կյանքի վերջ, կար մի աշխարից կամ մի կյանքից մի այլ տեղափոխվելու խորհուրդ և այդ մարդուն ուղեկցելու մեծագույն ցանկություն։ Դա է պատճառ, որ շատ իշխաններ հեթանոսական շրջանում գալիս և ինքնակամ զոհաբերվում էին թագավորի հետ։ Դրա մասին է խոսքը նաև Արտաշեսին վերաբերող առասպելու։ Այսինքն, եթե մենք փորձենք մեկնաբանել այս առասպելը, երևույթը հետևյալն է. Առաջնորդը, մեծը, միշտ պետք է ողջ լինի, միշտ պետք է օժանդակված լինի, միշտ պետք է օգնական ունենա, թիկնապահ ունենա, և այդ թիկնապահը կարող է լինել մեկը, կարող է լինել մարդկանց մի խումբ, կարող է լինել ողջ ժողովուրդը։ Հայկ նահապետից մինչև մեր սերունդ այս հիշողությունն է շղթան պահում, ազգակերտ շղթան այս հիշողությունն է պահում։ Եվ այս հիշողությունն էր շնչանքը այնքան պարտադիր էր, որ մահվան մահճից մինչև օրորոց կապում էր իրար մեռնող նահապետ և ծնվող թոռ օրորոցի վրա երկվում էր այդ օրորոցում մեծացող ապագա նահապետ որպես։ Եվ հայ մայրը, երբ երգում էր օրոր-օրորան նման, մարը չէ բերել քեզ նման, ոչ մարն է բերել նման, ոչ արևն ու ոչ լուսնկան, արքայազն է կարծես մահճում, բայց դա կարող է օրորոցում, բայց դա կարող է լինել աղքատիկ խրճիթում դրված օրորոց և նրա մեջ մեծացող մանուկ, բայց նշանակություն չունի։ Թագավոր արքայազնը, թագավոր լինելը ի վերջո ոչ ժառանգականություն է, ոչ պաշտոն է, ոչ տիտղոս է, ոչ գահ է, գահավորակ է, դա ներքին զգացողություն է, և հայ մայրը այդ ներքին զգացողությամբ օրորոցի մանուկին մեծացնում էր նահապետ։ Սա պարտադիր պայման էր, նահապետ մենք պատկերացնում մեր նախնիներին բոլորին, և այլևս նշանակություն չունի պետականությունից զրկված ենք եղել, թե պետականություն ենք ունեցել։ Եվ այս ներշնչանքը, նահապետ մեծացնել ամեն մի արու զավակի, սա փոխարինում էր պետական կառույցի բացակայությանը, լցնում էր այդ տարածքը։ Շատ հետաքրքիր է նահապետ և մանուկ կամ նորածին զույգը։ Թաղման ծեսի մեջ այս զույգի առկայությունը խոսում է հայրեր և որդիներ անվերջ կոնֆլիկտի մասին, իր մեջ այդ փիլիսոփայությունն է պարունակում։ Որդու ծնունդը ազդարարում է հոր ավարտը, նորածինը գալիս է զբաղեցնելու նահապետի տեղը։ Միևնույն ժամանակ արու զավակի ծնունդը ծնունդով է պայմանավորված հոր նահապետի ժառանգաբանական շարունակականությունը և ըստ այդմ նրա անմահությունը։ Ուստի այս դուետի մեջ, նահապետ և նորածին դուետի մեջ, մենք տեսնում ենք կյանքի և վերածննդի հավերժ կրկնվող անվերջության ձգտող շրջանի փիլիսոփայությունը։ Եվ այս զգացողության համամատ ներքին զգացողություն որպես թագավոր զգալ իրեն, արքայազն, արքայադուստ էր, ներշնչել երեխային, զարմանում են, որ ասում են մենք բարդույթների ժողովուրդ ենք, կոմպլեքսավորված ենք, անհնար է, թերևս այս պակասն ունենք ներշնչանքի, պակասը, որ դառնում է բարդույթ, թվում է բարդույթ։
եւ այս զգացման ներքին ներշնչանք զգացման համիմատ որ նահապետ զգա իրեն, թագավոր զգա իրեն, արքայադուստր զգա իրեն, այս զգացման համեմատ է հայ ժողովուրդը թագավորասեր կամ ոչ։ Նա այդ գահին պատկերացնում է ընտրյալ։ Եթե փորձենք արդիականացնել, արդիականացնել այս խնդիրը, ապա նույն երևույթի առջև կանգնած ենք հիմա։ Էական չէ, թե ինչպիսին է քո նահապետը, առաջնորդը, ղեկավարը։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ հին հասարակություն ապրած եւ այժմ էլ գոյատևած ժողովուրդը պետք է իր նահապետը ունենա։ Եվ եթե այդ գահին նստած չհամապատասխանեց իր ներքին զգացմանը, նա զանց կառնի նրան որպես թագավոր։ Նա ունի թագավորի կատարելանուշ։ Եվ նահապետ բառը կերտում է այդ կատարելանուշը։ Նահապետականությունը ամենահայկական ժողովրդավարությունն է։ Որքան էլ հարենք արևմտյան գաղափարներին, միևնույն է մենք նահապետական ենք, թեև այդ բառի ուժը ժամանակի ընթացքում կորցրել ենք։ Ու հենց նույն ժամանակն այսօր պարտադրում է մեզ վերականգնել նահապետական հիմքի վրա կառուցած մեր անհամեմատելի սկզբունքներն ու ավանդույթները։